ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, մենք երեք հանձնաժողովի նիստում սկսեցինք մեր քննարկումները ակունքներից։ Մենք Տիկին Վարդապետյանի թեթև ձեռքով սկսեցինք քննարկել դատախազ եզրույթի ծագումնաբանությունը։ Եվ Տիկին Վարդապետյանը արդարացիորեն նշեց, որ լատինական արմատ ունեցող պրոկուրոր կամ պրոկուրատոր կամ պրոսեկյուտոր եզրույթը նշանակում է ոչ ավել, ոչ պակաս, այլ հոգ կամ հոգատարություն տանող։ Փորձեցինք հասկանալ հայերենում դատախազ եզրույթի ծագումնաբանական հիմքերը։ Ցավոք եւ բարեբախտաբար այս եզրույթը այնքան խորը հետք է թողել մեր լեզվա մտածողության մեջ, որ նույնիսկ այդ բառի ակունքները հայտնաբերել բավականաչափ դժվար էր։ Բայց կար առնվազն հուշում առ այն, որ դատախազ եզրույթը բաղկացած է երկու բառից. Դատ կամ արդարադատություն և պահանջել բառերից։ Տիկին Վարդապետյան, համոզված եմ, որ նույնիսկ լեզվաբանական տարբերություններով հանդերձ դատախազ և պրոկուրատոր բարերի կամ պրոկուրոր կամ պրոսեկյուտոր բարերի միջև բովանդակային առումով որևիցե տարբերություն չկա։ Եվ երբ որ մենք խոսում ենք դատախազի մասին, դա ոչ այն ինչ է, այլ հանրության անունից արդարադատության պահանջի իրավունք ունեցող սուբյեկտ։ Պատահական չէ, որ օրինակ անգլոսաքսոնական երկրներում քրեական գործերով, երբ որ հանդես է գալիս մեկ կողմից մեղադրողը կամ դատախազը, այդ գործերը անվանում են ժողովուրդը ընդդեմ այս կամ այն անձի։ Դուք ստանձնում եք արդարադատության իրականացնելու ոլորտում հարության կողմից արդարադատության պահանջ ներկայացնողի դերը։ Եվ ես շատ կուզեմ, որ մեր հանրությունում դատախազը ընկալվի հենց այդ կոնտեքստում, որպես արդարադատություն պահանջող, ոչ թե որպես պատժող, այլ որպես վերականգնող, ոչ թե որպես դահիճ, այլ որպես սատար կանգնող կամ սատարող։ Եվ մենք չպետք է մոռանանք մի կարևոր հանգամանք, երբ որ խոսում ենք գլխավոր դատախազի և դատախազության համակարգի մասին։ Մեզ պետք չէ սոսկ ֆորմալ արդարադատություն, մեզ պետք է բովանդակային արդարադատություն, երբ անձը իրապես կզգա պետության և պաճիճ բռունցքը և հոգատարությունը միաժամանակ։ Անհրաժեշտ է, որպեսզի մեր արդարադատությունը իրականացվի դատախազական այնպիսի հսկողության պայմաններում, որոնք թույլ կտան իրապես ապահովել արդարության զգացման վերականգնումը։ Ես պատահական չանադառնացա իմ հարցի մեջ կմախքներին։ Ցավոք, մենք պետք է ընդունենք, որ մենք ունեցել ենք կմախքներ արդարադատության համակարգում։ Այո, մենք ունեցել ենք կմախքներ դատախազության համակարգում։ Այո, եղել են ժամանակահատվածներ, երբ անմեղ անձինք սովորական անանիմ նամակի հիման վրա ճանաչվել են պետության դավաճան և կրել են պատիժը։ Ասում եմ սա հասկանալով և իմանալով ձեզ, իմանալով, որ դուք պատրաստ եք առերեսվելու ցանկացած իրողության հետ, որովհետև դա է պահանջում իրավական պետության կայացման, սահմանադրական պատգաման։ Ես պատահական չտվեցի նաև այն հարցը, թե մենք ընկերներ ենք, թե և ինչ է փոխվելու ձեր վարքագծում, եթե ինչ-որ հարց վերաբերվի ինձ,
որովհետև շատ լավ գիտեմ ձեր մոտեցումը այս հարցի վերաբերյալ։ Եվ ձեզանից մեկ այլ բան պետք է խնդրեմ եւ նույնիսկ պահանջեմ։ Իսպանիայի կառավարիչ Ֆրանսիսկո Ֆրանկոն մի արտահայտություններ ասում էր թշնամիներին, ընկերներին ամեն ինչ թշնամիներին օրենք։ Ես չեմ ուզում, որ մենք առաջնորդենք այս սկզբունքով։ Մենք չենք ուզում, որ դուք առաջնորդեք այս սկզբունքով, որ ընկերները այլևս ընկերներ չեն։ Ես ուզում եմ դուք առաջնորդվեք մեկ այլ պատգամով։ Ես խնդրում եմ եւ պահանջում եմ ձեզանից, որպեսզի դուք յուրաքանչյուր անձի մեջ տեսնեք ձեր ամենամոտիկ ընկերոջը։ Ցանկացած գործի մեջ, անկախ նրանից, թե որ կարգավիճակով է հանդես գալ այս մարդը, հիշեք, որ դա ձեր ամենամոտ ընկերն է։ Եվ այդպես վարվեք, որովհետև շատ կարևոր է, որպեսզի քաղաքացին հասկանա, որ պետությունը սատար է կանգնում նրան, սատար է կանգնում նրա իրավաչափ պահանջի պաշտպանությանը։ Գիտեք, ես էլ որոշակի ժամանակահատված դատական համակարգում կամ դատական իշխանության համակարգում որոշակի ոչ բարձր, բայց պաշտոններ եմ զբաղեցել լինելով աշխատակազմում։ Եվ շատ կուզենամ խնդրել եւ պահանջել ձեզանից հետեւյալը, որ դուք քրեական գործի թերթերի արանքում, էջերի արանքում չմոռանաք մարդուն, հասկանալով, որ յուրաքանչյուր քրեական գործ սոսկ թղթերի ամբողջություն չէ, այլ այս կամ այն մարդու ճակատագիրը, որը դուք պետք է որոշեք։ Եվ շատ ուրախ եմ, որ այս քննարկմանը մասնակցում են նաև դատական իշխանության մեր ներկայացուցիչները։ Խոսում եմ մարդկային ճակատագրերի մասին, որպես մի մարդ, ում նախինները բռնադատված են եղել արարքների համար, որոնք չեն էլ կատարել, չեն էլ հասկացել, թե ինչ արարքներ են կատարում, բայց եղել են և դատախազի մեղադրական եզրակացություն, և դատարանի համապատասխան մեղադրական վճռներ։ Ես չեմ կարող չանրադառնալ ձեր կողմից բարձրացած մի կարևոր հարցը, դեք հետաքրական է, մի քիչ նաև դիսկատապելու համար հումորային էլեմենտ մտցնեմ։ Չգիտես ինչի ինձ մեղադրում է նրա մեջ, որ ես գենդերազգայուն հարցերի նկատմամբ զգայուն չեմ։ Չնայած նրան, որ և վճռաբեկ դատարանի գործող նախագահի տեկնածությունն եմ ես ներկայացնել, և այսօր պատիվ ունեմ ներկայացնել նաև ձեր տեկնածությունը, բայց համոզված եմ մի հարցում. Պրոֆեսիոնալը իրոք սեր չունի, պրոֆեսիոնալը առաջնորդում է բացառապես իր մասնագիտական հմտություններով։ Շատ երկար այսօր խոսեցին քրեական ենթամշակույթի մասին։ Քրեական ենթամշակույթը, այո, առկա է տարբեր երկրներում, բայց ինչու է այս կամ այն երկրում այն ծաղկում, իսկ այս կամ այն երկրում ընդհակառակը նվազում։ Սրա պատասխանը կրկին մի հատ խորհրդային շրջանի կինոների մեկում է տրված, հա, խոսքը վերաբերում է դեպքի վայրը փոխել, հանդիպման վայրը փոխել, չի լինի Մեստ ուսեի չիզմիսին, ձյա այսպես կոչված ֆիլմը, որտեղ պարզապես պատասխան է հնչում քրեական հեղինակության հարցադրմանը։ Որովհետև դու քո ընկերներից ավելի շատ ես վախենում, քան օրենքից։ Եվ որ մեր քաղաքացին սկսի օրենքից վախենալ ավելի շատ, քան իր մերձավորների կամ ծանուտների արձագանքից, մենք որոշակի փոփոխություններ կունենանք այնտեղ։ Չեմ կարող չանադառնալ մի կարևոր հարցին եւս։ Տեսեք, մենք ձեզ այդ համալսարանական տարիներին անդրադարձել ենք եւ Չեզարե Լոմբրոզոին, եւ Էրիկո Ֆերիի տեսություններին, բայց ժամանակակից կյանքում, գիտեք, հանցագործը շատ դեպքերում շատ ցիվիլ տեսք ունի, շատ կրթված, շատ դաստիարակված, նույնիսկ որոշակի առումով խարիզմատիկ, բայց կատարում է, այո, այնպիսի հանցագործություններ, որոնք շատ ավելի ծանր են, քան սովորական դասական առումով քրեական էլեմենտ հանդիսացող անձի կատարածը։ Ես չեմ կարող այս ամբյոնից գլխավոր դատախազի պաշտոնում ձեզ առաջադրելու պարագայում չանադառնամ եւս մի կարևոր հանգամանքին։ Տիկին Վարդապետյան, այդպիսի քաղաքակիրթ տեսք ունեն նաեւ միջազգային հանցագործները։ Եվ ես խնդրում եւ պահանջում եմ,
որպիսի դուք շատ ուշագրավ եւ շատ ուշադիր եղանակով անդրադառնաք ցանկացած անձի վարկագծին, ով կատարել է միջազգային հարության դեմ հանցագործություններ։ Գիտեմ, որ նման գործեր կան դատախազությունում եւ խնդրում եւ պահանջում եմ, որպեսզի մենք հետամուտ լինենք այս ամենին։ Պարոն Մարսենյանը անդրադարձավ, ընդամենը 1 րոպե է ավարտում, անդրադարձավ ապօրինի գույքի հետ կապված հարցերին, ես բարձրացնեմ նշաձող եւ ասեմ հետեւյալը. Ես խնդրում եւ պահանջում եմ, որ դուք առաջնորդվեք իրավախախտումից, իրավունք չի բխում սկզբունքով, կվերաբերվի դա ապօրինի գույքին կամ որևիցե այլ երևույթին։ Պարզապես ֆիքսենք, որ իրավախախտումից իրավունք չի կարող ծագել։ Հարգելի գործընկերներ, ավարտում եմ ելույթս եւ ավարտում եմ հետեւյալ խնդրանքով, պահանջով եւ պատգամով։ Տիկին Վարդապետյան, ձեր ձեռքերում է լինելու այսօր բանից ընտրության դրական լուսման պարագայում մի կարևորագույն լծակ։ Լծակ երաշխավորելու մարդու իրավունքների պաշտպանության, ժողովրդավարության եւ իրավունքի գերակայության պահպանության եռամիասնությունը։ Եվ մենք ձեզանից խնդրում եւ պահանջում ենք, որպեսզի այս հարցում դուք լինեք ծայրահեղ սկզբունքային եւ արդարամիտ։ Շնորհակալություն։